Բարի օր հայրենակիցներ։ Ինչ որ մի խելացի մարդ ասել է, թե մարդու ամենաթանկ հատկանիշը տարիների ընթացքում չհագեցած եւ հավերժ պատանի հետաքրքրասիրությունն է։ Հենց նա է մեր դեմ բացում իմացության բազմաթիվ անհամար դռները։ Իմացություն, ահա այն ուժը, որը փորձում է իր մրցակից թիմերին տալ հայասպետ հեռուստամրցույթը։ Եվ այդ ուժը վաստակելու եւ նաեւ հաղթելու համար այսօր մեր հեռուստասրահ են եկել Երևանի համար 170 դպրոցի սաները։ Կոտայքի մարզի Ռոշյան Ավանի Պետրոս Ղևոնդյանի անվան դպրոցի սաները։ Եվ Արարատի մարզի Արարատ քաղաքի Պարուս Սևակի անվան համար 2 դպրոցի սաները։ Խաղի կանոններին դուք արդեն ծանոթ եք եւ առաջարկում եմ սկսել խաղը։ Մենք ընտրում ենք այբ տառը։ Այբ տառը խնդրեմ։ Գրականություն։ Լսում ենք հարցը։ Նաղաշով Նաթանի խրատական բնույթի տաղերն ինչ առանձնահատկություններ ունեն, դրանցից մեկ քառատող արտասանեք։ Պատրաստ եք։ Մենք պատասխան չունենք։ Լսենք պատասխանը։ Նաղաշով Նաթանի խրատական տաղերն արտացոլում են քաղաքային կյանքը։ Բանաստեղծը կարծես արհեստագործ վարպետ լինի, որը սովորեցնում է պատշաճ վարվելակերպ կենցաղի, առևտրական գործարքների եւ այլնի վերաբերյալ։ Այս կերպ նա ընթերցողին տեղափոխում է իր ապրած միջավայր, բացահայտում նաեւ ներքին հակասությունները։ Ուղղակի այս դեպքում պիտի Երևանի 170 դպրոցի սաներին խորհուրդ տամ խաղը շարունակել շատ առույգ, շատ վստահ, այս հարցը ոչինչ չի որոշում, պարզապես կարելի էր հարցին իսկապես պատասխանել կամ գոնե Նաղաշով Նաթանի վերաբերյալ որոշ տեղեկություններ հաղորդել, արտասանել որևէ տաղ, քառատող, ամեն դեպքում ձեր չեղած պատասխանը գնահատվում է համարժեք 0-ով։ Միավոր չի վաստակում կարմիր թիմը եւ անցնում ենք կապույտ թիմին։ Մենք ընտրում ենք հոտառը։ Հոտառը խնդրեմ։ Հայոց լեզու։ Ուշադիր։ Իմաստային ինչ ընդհանրություն կա գարնան ավետաբեր եւ բարձունքների տիրակալ շրջասությունների միջև։ Այսինքն երկուսը թրջում են եւ որ արծիվը ուժի խորհրդանիշն է, իսկ ծիծեռնակը ավետաբերության, ավետիսի։ Խնդրեմ։ Հարցինք պատասխանի Մարգարիտան։ Մարգարիտա։ Գարնան ավետաբերը դա ծիծեռնակն է եւ ձնծաղիկը, իսկ բարձունքների տիրակալը արծիվը։ Ընդհանրությունն այն է, որ թե գարնան ավետաբերը եւ թե բարձունքների տիրակալը համարվում են թրջուն։ Թրջուններ են, ինչու են համարվում, հենց թրջուններ են։ Լսենք ճիշտ պատասխանը։ Երկու շրջասություններն էլ թրջուններ են անվանում. գարնան ավետաբեր ծիծեռնակ եւ բարձունքների տիրակալ արծիվ։ Պատասխանը միանգամայն ճիշտ է, մեկ թերացում կար լեզվական, բայց փոխհատուցվում է նրանով, որ նշեցին գարնան ավետաբերը նաև ձնծաղիկ է, ուստի 10 միակ։ Եվ ծիրանագույն։ Մենք ընտրում ենք բեն տառը։ Բեն տառը խնդրեմ։ Թեման ռազմի պատմություն։ Հարցը 1603-ից 1605 թվականներին տեղի ունեցած թուրք-պարսկական պատերազմներն ավարտվում են պարսիկների հաղթանակով։ Ինչ նախադրյալների շնորհիվ է պարսիկներին հաջողվում հաղթանակ տանել։
Մենք խնդրում ենք Նեժդեյկի օգնություն։ Նժդեհյուկի օգնություն խնդրեմ։ Մի կողմից եվրոպացիները օգնեցին, մյուս կողմից Թուրքիայի իրավիճակը։ Կպատասխանի աղավնին։ Աղավնի։ Պատերազմի հաղթանակին նպաստեց, որ Ռոբերտ եւ Անտոն Շերլի եղբայրները վերակազմեցին պարսկական բանակը նոր հրանոթներով եւ զենքերով եւ նաեւ Թուրքիայում գտնվող հայերը, վրացիները եւ այլ բոլոր ազգերի ներկայացուցիչները խնդրում էին պարսիկներին, որպեսզի գա եւ գրավի քաղաքները, որտեղ բնակվում էին նրանք, որովհետեւ նրանց դժգոհությունը առաջացել էր հարկերի եւ թուրքերի վարած քաղաքականության հետևանքով։ Ծանր հարկերի։ Լսենք ճիշտ պատասխանը։ Շահ Աբասն անգլիացի Անտոն եւ Ռոբերտ Շերլիի եղբայրների օգնությամբ իր բանակը վերազինում է եվրոպական բանակների օրինակով, այն դարձնելով մշտական եւ զինելով հրազենի նոր տեսակներով, հատկապես թնդանոթներով։ Նա օգտվում է Թուրքիայում ստեղծված անկայուն իրավիճակից, որն առաջացրել էին գյուղացիական ապստամբությունները։ Պարսիկների հաջողությանը նպաստում է նաեւ այն, որ Հայաստանի եւ Անդրկովկասի մյուս ժողովուրդները խիստ թշնամաբար էին տրամադրված Թուրքիայի հանդեպ։ Պարոն Միրզոյան, գնահատեք ինքը։ Ես Նիժդեյկի օգնությունը հաշվի առնելով գնահատում եմ 7։ 7 միավոր։ Ես ավելացնում եմ 1 միավոր եւ նոր միայն հանում։ Եվ նոր միայն հանում 3 միավոր, այսինքն 8 միավորից 3 միավոր մնում է 5 միավոր։ Կարևորը որ նրանք գիտեին, ուղղակի չկարողացան կռահել, թե որ հարցի մասին է խոսքը։ Ասում ենք երկրորդ պտույտին։ Մենք ընտրում ենք թոտարը։ Տոներ եւ ծիսակարգ։ Համբարձման խորհրդավոր գիշերվա հետ էր կապված Լեյլիի եւ Մեջլունի սիրավեպը։ Ինչ հավատալիք կար դրա հետ կապված։ Հայ բանաստեղծներից ում պոեմում կա այդ հավատալիքի արձագանքն ու համբարձման տոնի նկարագրությունը։ Ինչ հավատալիք կար։ Ինչ հավատալիք կար։ Ինչ հավատալիք կա։ Ինչ հավատալիք կա։ Որ նրանք բոլորը խոսում են։ Իսկ բանաստեղծներից այդ չկա տենց բան, բայց Ո՞վ ասավ շուտ։ Սպառվում է ժամանակը։ Եվ Հարցին կպատասխանի Սուրենը։ Սուրեն։ Լեյլիի ու Մեջլումի առասպելը համբարձման գիշերը նրանք երկնակամարի տարբեր կողմերից գալիս միանում են իրար եւ նրանք Աստծուց խնդրում են որպեսզի իրենց աստղ դարձնի Աստված եւ նրանք համբարձման գիշերը երկնակամարի տարբեր կողմերից գալիս միանում են իրար, համբուրվում, գրկախառնվում եւ այդ համբուրին ականատես բոլոր մարդկանց երազանքները կկատարվեն եւ ով այդ պահին կբռներ շահմար օծը եւ կբաժաներ երկու մասի եւ նրա պոչը կուտեր, նա կհասկանար ծաղիկ խոտերի լեզուն։ Նրանք եւ նույնիսկ լեռները անգամ շարժվում են եւ գալիս են գրկախառնվում են խոտերն ու ծաղիկները սկսում են իրար հետ խոսել, թե նրանք ինչ բուժիչի դեղ են, ինչ հիվանդության դեղ են։ Հայ բանաստեղծներից ում պոեմում կա այդ հավատալիք։ Հովհաննես Թումանյանի։ Որ պոեմն է։ Անուշը։ Լսենք ճիշտ պատասխանը։ Ըստ այդ սիրավեպի, իրենց երազանքին չհասած եւ աստղեր դարձած Լեյլին եւ Մեջլունը հանդիպում են տարին մեկ անգամ համբարձման գիշերը։ Հայերը հավատում էին, որ ովքեր ականատես լինեն սիրահարների այդ համբույրին, նրանց այդ պահին մտապահած ցանկությունները կկատարվեն։ Համբարձման տոնի նկարագրությունը կա Հովհաննես Թումանյանի Անուշ պոեմում, որտեղ եւս աստղեր դարձած սիրահարները հանդիպում են համբարձման գիշերը։ Խնդրեմ գնահատեք։ Շնորհավորում եմ Կարմիր թիմի աշակերտներին, երեխաներ գրեթե ամբողջությամբ պատասխանեցին հարցին եւ գնահատում եմ 10 միավոր։
Մենք կտրում ենք տյուն տառը։ Տոներ եւ ծիսակարգ։ Դարձյալ։ Հարց։ Ժողովրդական ավանդույթի համաձայն շատերը համբարձումից մինչև վարդավառ պաս էին պահում։ Որ պասի մասին է խոսքը։ Ճիշտ է, դու լրացի վարդավառի ժամանակ, վարդավառի տոնի ժամանակ գնում էին սուրբ կարապետի կարևոր բաներ էլ կան։ Խնդրեմ պատասխանը։ Կպատասխանի Աշխենը։ Աշխեն։ Այդ պասը Սուրբ Կարապետի պասն էր, որը պահում էին շատ ընտանիքներում, հայ ընտանիքներում, հատուկ սննդակարգով էին սնվում այդ պասի ժամանակ։ Նրանք, երբ ավարտվում էր Սուրբ Կարապետի պասը, նրանք ուխտակնացության էին մեկնում Սուրբ Կարապետ, վարդավառ տոնի ժամանակ էին մեկնում եւ հատկապես ամուլ կանայք, ովքեր երեխա չէին ունենում, նրանք ուխտում էին, որ 7 տարի շարունակ կպահեն այդ պասը, որպեսզի երեխա ունենան։ Լսենք ճիշտ պատասխանը։ Համբարձումից մինչև վարդավառ շատերը պահում էին Սուրբ Կարապետի պասը, որի ընթացքում շաբաթ եւ կիրակի օրերին թույլատրվում էր ուտել ուտիսի կերակուրներ, բայց ոչ մսեղեն։ Շատերը, հատկապես ժառանգ չունեցողները, Սուրբ Կարապետի պասը պահում էին 7 տարի շարունակ եւ ավարտում վարդավառին, դեպի Մշո Սուրբ Կարապետի վանք ուխտագնացությամբ։ Այո, արժանի եմ ողջույնի եւ գնահատեք խնդրեմ։ Ուրեմն եկեղեցական տոնացույցով սահմանված վարդավառին նախորդող մեկ շաբաթյա պահքից զատ ժողովուրդը եւս սահմանել էր պահքեր, բոլորիս հայտնի խնձորի պահքը, աթոռ կոչվող պահքը եւ Սուրբ Կարապետի շատ հայտնի պահքը, որը պահում էին համբարձումից մինչև վարդավառ, ինչպես աշակերտները ասեցին, եւ նրանց պատասխանը գնահատելով լիարժեք, թե մի փոքր բաց թողում կար, բայց այնուհանդերձ 10 միավոր եմ։ 10 միավոր է վաստակում բաբի թիմը եւ Մենք ընտրում ենք ծատարը։ Ծատարը խնդրեմ։ Տոներ եւ ծիսակարգ, 3-րդ անգամ։ Ըստ եկեղեցական տոնացույցի երբ է նշվում համբարձման տոնը, որն է տոնի խորհուրդը։ Հավասար պայքար է։ Խորդ ինչի։ Չէ, սպասի։ Այլ ավելորդ տեղեկություն լա ես տվել։ Տոնի խորհուրդը։ Արա Քրիստոսի Սպառվեց ժամանակը, խնդրեմ պատասխանը։ Հարցին կպատասխանի Վահագը։ Վահագն։ Համբարձման տոնը նշվում էր Զատիկից 40 օր հետո 5 շաբթի օրը։ Պայմանավորված լինելով Զատիկով, այն շարժական տոն է, հայոց տոնացույցում հայտնի է վիճակի եւ կաթնապրի տոն անուններով։ Տոնական հանդիսությունները սկսում էին չորեքշաբթի առավոտվանից, կանայք այդ չորեքշաբթի պահում էին ծաղկամոր կիրակին։ Այդ տոնի հերթականությունը խստորեն կանոնակարգված էր։ Խորհուրդը ո՞րն էր։ Քրիստոսի համբարձումն էր այդ տոնը։ Լսենք ճիշտ պատասխանը։ Ըստ եկեղեցական տոնացույցի, համբարձման տոնը շարժական է եւ նշվում է Զատկից 40 օր անց, 5 շաբթի։ Հիսուսը հարությունից հետո 40 օր շրջում է երկրի վրա, երևում իր աշակերտներին եւ հետևորդներին։ 40-րդ օրը Ձիթենիաց լեռան վրա օրհնում է նրանց, տալիս վերջին պատգամները եւ նրանց աչքերի առջեւ համբարձվում երկինք։ Գնահատեք խնդրեմ։
հետաքրքիր զուգադիպությամբ 3 թիմերին էլ միանց հաջորդեցին տոներ եւ ծիսակարգ թեմային առնչվող հարցեր։ Հիմնականում պատասխանեցին նարնջագույն թիմի աշակերտները, սակայն նրանք լեռան անունը չնշեցին եւ հարությունից մինչեւ համբարձում ընկած Քրիստոսի գործունեությունը հայտնում աշակերտներին այդ հատվածը բաց թողեցին, այդ իսկ պատճառով 9 միավոր։ 9 միավոր է վաստակում Ծիրանագույն թիմը։ Ավարտվեց առաջին փուլը եւ առաջին փուլի ավարտին երաժշտական հարց։ Նույն Ծիրանագույն թիմը։ Մենք ընտրում ենք Եչ տարը։ Եչ տարը, խնդրեմ։ Երկի բացատրությունը կտա Սիլվան։ Սիլվա։ Այս երգը Վարդան զորավոր երգն է, երգը հայրենասիրական երգ է եւ ունի բազմաթիվ տարբերակներ, այն գրառել եւ բազմաձայնել է նաեւ Կոմիտասը, սակայն տվյալ երգի կատարումը մեծ տարբերություն ունի Կոմիտասյան տարբերակից, իսկ երգի բառերի հեղինակն է Ֆելեքյանը։ Իմ հայրենյացոքի Վարդան, հոգի սոպույտ եղնի ղուրբան, որտեղ մուտի ափերին քո 60,000 կտրիչներով, զարկիր զարմարին կարգաչ-կաչ, պարսիկ սփրածի ձախիաչ, իմ հայրենյացոքի Վարդան, անուշ Վարդան, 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 հոգի սոպույտ եղնի ղուրբան, եղնի ղուրբան, հոգի սոպույտ եղնի ղուրբան, եղնի ղուրբան, անուշ Վարդան, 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 հոգի սոպույտ եղնի ղուրբան, եղնի ղուրբան։ Շատ ողջունում եմ, ապրեք, շատ լավ կատարեցիք եւ ձեզ շնորհում եմ Հայասպետ։ Հայասպետ է վաստակում Ծիրանագույն թիմը եւ պարոն Գինոսյան։ Խնդրեմ։ Առաջին փուլից հետո Կարմիր թիմ 10 միավոր, Երևան 10 միավոր, Կապույտ թիմ 20 միավոր, Պրոշյան 20 միավոր եւ Ծիրանագույն թիմ եւ Արարատ 25 միավոր։ Ասում ենք երկրորդ փուլին։ Մենք ընտրում ենք Ոտարը։ Ժողովրդական բանավյուսություն։ Ժողովրդական երկու առած հիշեք, որոնցում արտահայտվում է այն միտքը, որ անհաջողությունները մշտական չեն եւ խավարին միշտ հաջորդում է լույսը։ Եթե կա այսինքն միշտ կլինեն հաջողությունները։ Գիտես կասես։ Ամենը գիտես։ Ամեն անգամ ջուրը գերան չի բերի։ Այ այդ բայ։ Հետո արագացու։ Դուր իրան ասես։ Հետո բայ երկու հատ ասում։ Ժամանակը սպառվեց։ Հարցին կպատասխանի Աննա։ Աննա։ Այն միտքը, որ անհաջողությունները մշտական չեն եւ խավարը միշտ հաջորդում է լույսին, այդ մտքին նվիրված երկու առած, ջուրը միշտ գերան չի բերի եւ երկուսն էր պահանջվում։ Չկա։ Չկա։ Լսենք ճիշտ պատասխանը։ 40 տարի ախ չլլար, չի եղել գիշեր, որ չի լուսացել, ուրբաթ ամպեց, շաբաթ պարզեց։
Տիկին Խանչյան։ Քանի որ պահանջը 2 առած էր, ուստի 5 միավոր։ 5 միավոր է վաստակում կարմիր թիմը եւ անցնում ենք կապույտ թիմին։ Մենք ընտրում ենք դատարը։ Դատարը խնդրեմ։ Պատմություն։ Կարակոյունլու որ շահի օրոք եւ որ թվականին է Երևանը դառնում Արևելյան Հայաստանի վարչական կենտրոն։ Ով էր Երևանի առաջին կառավարիչը։ Նա ինչ դեր է խաղում հայոց կաթողիկոսության հարցում։ Երևանի առաջին կառավարիչը եղել է Յաղուբեկը։ Կարակոյունների օրը Յաղուբեկը օգնել է, որ բանը 441 թվականին բանը կաթողիկոսությունը 1441 թվականին կաթողիկոսությունը սսից տեղափոխել Էջմիածի Կարակոյուն Ջահանշահը 1437-ից 1467 թվականներին։ Պատրաստ եք, խնդրեմ։ Պատասխանի Դավիթը։ Դավիթ։ Երևանի առաջին խանն ընտրվեց Յաղուբեկը, այդ Առաջին կառավարիչը։ Առաջին կառավարիչ ընտրվեց Յաղուբեկը։ Յաղուբեկը մեծ դեր է խաղացել այն առում սսից կաթողիկոսական աթոռը տեղափոխելու Էջմիածի քաղաք։ Այդ Յաղուբեկը Երևանի կառավարիչ է նշանակվել Ջանշանի օրոք։ Իսկ որ թվականի։ Ջահանշահը կառավարել է 1437-ից 1467 թվականներին եւ հաջորդել է իր եղբայր Իսկանդարին։ Իսկ Երևանը երբ է դառնում Արևելյան Հայաստանի վարչական կենտրոն, այս թիվն է ձեզանից պահանջվում։ 1440 թվականին։ Լսենք ճիշտ պատասխանը։ 1430 թվականի վերջերից Ջահանշահի հրամանով Երևանը դառնում է վարչական կենտրոն։ Երևանի կառավարիչ է նշանակվում Յաղուբ Բեկը, որը մեծ դեր է խաղում 1441 թվականին հայոց կաթողիկոսությունը էջմիածնում վերականգնելու գործում։ Երեխաները ըստ էության ճիշտ պատասխանեցին հարցին, միայն սխալվեցին թվականի առումով եւ այդ պատճառով ուրեմն նրանք արժանանում են 9 միավորի։ 9 միավոր է վաստակում Շոշանի թիմը։ Ծիրանագույնը։ Մենք ընտրում ենք Քետարը։ Քետարը, խնդրեմ։ Արվեստի պատմություն։ Քյոթահյայի հայ վարպետների կերտած հաղճապակե սալիկներն արվեստի բարձրարժեք ստեղծագործություններ են, որոնցից շատերն իրենց արժանի տեղն են գտել Եվրոպայի բազմաթիվ թանգարաններում, իսկ որ եկեղեցիներն են զարդարել այդտեղ կերտված հաղճապակե սալիկները։ Հիմա ինչ գիտես ասում։ Ժամանակը սպառվեց։ Կպատասխանի Սիլվան։ Սիլվա։ Քյոթահյան հայտնի էր ոչ միայն աղճապակի անոթներով, այլ նաև պատերը զարդարող սալերով եւ զարդասալիկներով։ Օրինակ Էջմիածնի տաճարը ներքև վերևից մինչև ներքև պատերը զարդարված են հաղճապակյա սալերով, ինչպես նաև 1923 թվականի ամենույն տարեցույցի մեջ ասում են, որ ժամանակի ընթացքում վարպետներն ասում են, որ փոքր մանր սալիկներով դժվար է զարդարել պատերը, իսկ մեծ սալերը հեշտացնում են աշխատանքը, այդ պատճառով վերջը նրանք հնարեցին այնպիսի չափսեր, որոնց միջոցով ավելի հեշտ էր աշխատանքը։ Հիմա այդ սալիկներով ո՞ր եկեղեցիներն են զարդարված եղել։ Էջմիածնի։ Էջմիածնի։ Ուրիշ։ Կա լրացում։ Լսենք ճիշտ պատասխանը։
Այդ հաղճապակես ալիքներով են զարդարվել Կուտինայի մայր եկեղեցու խորանի աստիճանները, Կեսարիայի վանքի ու եկեղեցիների սեղանատները, Նոր Ջուղայի մի շարք եկեղեցիներ, ինչպես նաև Երուսաղեմի Սուրբ Հակոբյանց վանքն իր մատուրներով, Փոքր Ասիայի հայկական եկեղեցիները։ Բացի Էջմիածնի եկեղեցի։ Քանի որ հարցը բավականին բարդ հարց էր, Այո։ Եվ հաշվի առնելով այդ փաստը ու երեխաներն նշեցին, թե ինչպես անցավ այդ անցում, չնայած չկար հարցի մեջ այդ հարցը, բայց նրանք տվեցին հավելյալ տեղեկություն, ինչի համար որ կարծում կարելի է գնահատել նրանց 4 միավոր, չնայած որ նրանք չնշեցին հիմնական եկեղեցիները։ Այդուհանդերձ նրանք տվեցին հավելյալ տեղեկություն, ինչը որ արդեն ուզեմ ոգևորեմ պարզապես թիմին, որովհետև լավ պատասխան էր։ 4 միավոր է վաստակում Ծիրանագույն թիմը։ Մենք ընտրում ենք վեվ տառը։ Վեվ տառը խնդրեմ։ Մայիսյան հերոսամարտեր։ Մայիսի 22-ից 24-ին Ղարաքիլիսայում ինչ իրադրություն էր տիրում։ Ճակատամարտը որ լինում է։ Առանց կրվի համամրուցիչների ճնամորդում դրած նրանց առաջանալ դեպի Ղարաքիլիսա, այդ ես չեմ ասում։ Հետո Ղարաքիլիսա պաշտպանում է Բեյման Կունյացականը Ասի մի անգամ նորմալ։ Ծանր էր իրադարձը։ Փորձեմ։ Հարցին կպատասխանեմ ես։ Ղարաքիլիսայում մայիսի 22-ից 24-ը շատ ծանր դրություն էր տիրում։ Պատերազմի հենց ամենաօրինալի ճակատամարտերը եղել են Ղարաքիլիսայում։ Ղարաքիլիսան պաշտպանում էր Բեյ Մամիկոնյանի զորքը, որը բաժանված էր 3 մասի։ Աջ թևում գործում էր Անդրանիկը 2700 կամավորներով։ Նա պետք է պաշտպաներ Գյարգյալի լեռնանցքը։ Ձախ թևում գործում էր Սամարցյանի գունդը եւ Տեր Մարտիրոսյանի 4-րդ մարկոցը, այն պաշտպանում էր Գյադա Մայմեխի լեռնագագաթը, կենտրոնում գործում էր Կորգանովի հեծանները եւ Նժդեի կամավորները, նրանք պաշտպանում էին Դարպասից մինչեւ Ղշլաղ ընկած տարածքը, հայկական զորքն ուներ 7000 կռվող, 20 գնդացի եւ 20 գնդացի, իսկ թուրքական զորքը 10000 կռվող, սակայն Ղարաքիլիսայում հայերը չեն կարողանում լուրջ դիմադրություն են ցույց տալիս, սակայն մենք պարտվում ենք, որն էլ դառնում է ճակատագրական հետագա մեր երկրի անկախության համար։ Լսենք ճիշտ պատասխանը։ Ալեքսանդրապոլի ուժերը մայիսի 22-ին առանց կռվի նահանջում են թշնամուն հանձնելով Համամլուն, Սպիտակը։ Դա աղետալի էր հատկապես Ղարաքիլիսայում ապաստանած գաղթականների համար։ Հայկական ուժերը նահանջում են դեպի Դիլիջան, որտեղ Թովմաս Նազարբեկյանը հաստատել էր իր գլխավոր շտաբը։ Նրանք շատ լավ ներկայացրին Ղարաքիլիսայի ճակատամարտը, բայց ոչ նախորդող իրավիճակը։ Հարցին սխալ պատասխան է տրվել իրոք, բայց քանի որ նրանք շատ հրաշալի ներկայացրեցին Ղարաքիլիսա, ես ուղղակի խրախուսական ուզում եմ թիմին 3 միավոր տալ։ Ես համաձայն եմ։ 3 միավոր է վաստակում Կարմիր թիմը, այնուամենայնիվ դա նաև իրավիճակի մասին է։ Կապույտ թիմ։ Մենք ընտրում ենք մեն տառը։ Մեն տառը խնդրեմ։ Աշխարհագրություն։ Արցախի լեռնաշղթայի կենտրոնական հատվածում ո՞ր լեռնանցքն է գտնվում, որքան է բարձրությունը եւ ո՞ր ճանապարհն է անցնում այդ լեռնանցքով։ Երևի Ստեփանակերտն ճանապարհ։ Ստեփանակերտն է։ Արա, տեսեք, Ստեփանակերտ, Բերձոր, Գորիս երևի։ Այդ ճանապարհն է։ Իսկ ո՞ր լեռնաշղթա։ Դա գետեր է պետք։ Ո՞ր լեռնանցքն է։ Լեռնանցքը չգիտեմ։ Պատրաստ եք։ Մենք ընտրում ենք Նժդեհիկի օգնություն։ Նժդեհիկի օգնություն խնդրեմ։ Այդ լեռնանցքը այլ կերպ Լերկսար կարող ենք կոչել։ Լերկ, այսինքն բաց սար։ Ժամանակը սպառվեց, կա պատասխան։
Մեր կարծիքով դա Բարձար Լեռնանցքն է, իսկ ճանապարհը Ստեփանակերտ, Բերձոր, Գորիս, Մայրուղին։ Լերկ ի՞նչ է նշանակում։ Մերկ։ Ահա։ Դասենք ճիշտ պատասխանը։ Արցախի լեռնաշղթայի կենտրոնական հատվածում գտնվում է Լիսագորի ճաղատասար Լեռնանցքը, որի բարձրությունը 2080 մետր է։ Այդ լեռնանցքով է անցնում Գորիս-Ստեփանակերտ ճանապարհը։ Հարցը բաղկացած էր 3 մասից, պատասխանը տրվեց միայն 3-րդ մասի հատվածով, բայց կարևոր մաս իհարկե, ուստի ես գնահատում եմ 5 միավոր։ 5 միավոր է տրվում Կապույտ թիմին, որից հանում ենք 3 միավորը եւ նրանք վաստակում են 2 միավոր։ Անցնում ենք Ծիրանագույնին։ Մենք ընտրում ենք ըստ տառը։ Արվեստի պատմություն։ Տասնյոթից 18-րդ դարերի հայ խոշոր արվեստագետ Նաղաշով Նաթանը մշակույթի որ երկու բնագավառներն է համատեղել եւ ինչ ժառանգություն է թողել։ Ժամանակը սպառվեց։ Պատասխանը խնդրեմ։ Կպատասխանի Ամալյան։ Ամալյան։ 17-ից 18-րդ դարի արվեստի գործիչ Նաղաշով Նաթանը նա համատեղել է երկու բնագավառներ՝ նկարչություն եւ բանաստեղծություն։ Նրա գործը շարունակել են իր որդիները, ունի մեծ գրական ժառանգություն, ունի շատ տաղեր, տարբեր թեմաներով՝ խրատական, խնջույքի, սիրո, բանդողտության եւ այլ թեմաներով։ Նաեւ նրա անունով կա դպրոց, որն էլ նրա ժառանգությունն է։ Լավ, տեսենք ճիշտ պատասխանը։ Նաղաշով Նաթանը ճանաչված է եղել իբրև բանաստեղծ եւ նկարիչ։ Նա որմնանկարչական աշխատանքներ է կատարել Երևանի Պողոս Պետրոս եկեղեցու, Ագուլիսի Թովմա Առաքյալի վանքի, Էջմիածնի տաճարի, նաեւ Թիֆլիսի ճարտարապետական կոթողներում։ Գնահատեք խնդրեմ։ Ցավում եմ, բայց այս անգամ ընդամենը 4 միավոր։ Քանի որ նրանք չնշեցին, հարցի պահանջում էր հարցը, որպեսզի դուք նշեիք, թե որ եկեղեցիներն է եւ ինչ աշխատանքներ է նա կատարելու թողել, դուք ավելի խոսեցիք նրա բանաստեղծական տաղերի մասին։ Այդ ավելի հեշտ մասն է։ Այո, այդ իսկ պատճառով 4 միավոր։ Եվ երկրորդ փուլի ավարտին երաժշտական հարց։ Կապույտ թիմ, ձեր հերթն է։ Պար։ Մենք ընտրում ենք Պ տառը։ Հարցինք պատասխանի Տաթևը։ Տաթև։
Այս բառը Սնջանի բառն է, որը բավականին տարածված է հայկական լեռնաշխարհում։ Հայկական այս բառը բաղկացած է 4 բառի երաժշտությունը բաղկացած է 4 տակտից, ամեն մեկը 6-8 տևողությամբ։ Բառում հիմնականում բառի այդ ոտքի թաթերի շարժումները նկարագրվում է աշխատանքի փոխանցմամբ կամ բառի քայլերի փոխանցմամբ։ Երկրորդ դեպքում արտահայտչական նշանակություն ունի, նշանակում է այդ ոտքի ամեն մի շարժում, թաթի կրունկի շարժում, ամեն մի շարժում նկարագրում է որևէ հոգեվիճակ, երրորդ շարժումը ոգիների դեմ պայքարն է նկարագրում, բառի ընթացքում պարողները սկսում են ճկույտներով պարել, պտտվում են 1/4 ուղղությամբ։ Սպառվեց ժամանակը, թաթև այս Սնջանի պարի ժամանակ ձախ էին գնում պարելիս։ Աչ։ Ձախ թույլատրելի չէր։ Բարի, պարոն Գինոսյան, խնդրեմ գնահատեք։ Ցավում եմ, բայց սա թարս բառներ ու հենց սկզբից տեսակ ձախ գնացող շարժումներ, Սարիղամիշի տարբերակներ թարս բառի, որը խորհրդանշում էր չար ոգուն խափանելու, խճճելու, որպեսզի նա չկարողանա ներթափանցել մեր համայնքը։ Ես ուղղակի զարմանում եմ ամեն անգամ անուշադրության, հիմնականում անուշադրության սխալ է եւ երեխաների ուշադրությունը կոնկրետ ամեն բառի համար հատկանշական բաներ կան գրված, որ կարելի է միանգամից կռահել, որը Սնջանեն բավականին լավ բացատրելու համար։ Մեկ միավոր է վաստակում կապույտ թիմը, դիտենք բարի շարունակությունը։ Կգամի ժամանակ, որ մեր երեխաները կպարեն եւ ոչ թե ընդհանրապես կգուշակեն պարերը եւ այլևս սխալվելու կարիք չի լինի։ Երկրորդ փուլից հետո կարմիր թիմ 18 միավոր, կապույտ թիմ 32 միավոր եւ տիրանագույն թիմ 33 միավոր։ Ավարտվեց նաեւ երկրորդ փուլը եւ հիմա ավակների խաղ։ Խնդրեմ համեցեք վեմ։ Հիմա ես յուրաքանչյուրիդ համար հերթով կարդում եմ երեքական հարց։ Դուք արագ պետք է պատասխանեք։ Կարճ մեկ նախադասությամբ տալիս եք պատասխանը։ Ընդհանրապես մեկ նախադասությամբ պատասխանում եք պահանջված հարցին։ Նյութի մասին ինչ գիտեք, դա կարևոր չէ այս պահին։ Նա, ով կպատասխանի առավել թվով հարցի, նա էլ կվաստակի մեր մրցանակը։ Եվ այսպես պատասխանում է կարմիր ավակը։ Լենքթեմբուրի մահից հետո նորից գլուխ են բարձրացնում Կարա Կոյունները։ Կարա Յուսուֆը, որը Լենքթեմբուրի արշավանքի ժամանակ փախել էր Հայաստանից, վերադառնում եւ վերականգնում է իր իշխանությունը։ Կարա Յուսուֆը ո՞ր թվականին է վերադառնում եւ հայկական ո՞ր քաղաքներն է գրավում։ 1406 թվականին նա գրավում է Արսեն, Երզնկա եւ Մեդին քաղաքները։ Ճիշտ է։ 1514 թվականի օգոստոսին Օսմանյան Սուլթան Սելիմ I-ի եւ Շահ Իսմայելի բանակների միջև տեղի ունենում ճակատամարտ, որի ընթացքում պարսկական զորքը վատ զինված լինելու պատճառով պարտություն է կրում։ Թուրքերը գրավում են Հայաստանը, որտեղ տեղի ունեցավ ճակատամարտը։ Ճակատամարտ տեղի ունեցավ Սոֆյան գյուղի մոտ։ Սխալ է։ Ուրմիա լճի մոտակայքում Չալդրան կոչված վայրում։ Օսմանյան Սուլթանությունը նորից պատերազմ է սկսում Սեֆյան Պարսկաստանի դեմ, օգտվելով այնտեղ տեղի ունեցող գահակալական կռիվներից։ Այդ պատերազմում պարսիկները պարտություն են կրում եւ կնքվում է հաշտության պայմանագիր։ Ըստ որի թուրքերին են անցնում Հայաստանը, Վրաստանը, Աղվանքը եւ Ատրպատականը։ Որ թվականներ դա։ Պատասխան չունեմ։ Պատասխան չկա։ 1578 թվականը։ 1502 թվականին Շարուրի դաշտում Իսմայելի զորքը վերջնականապես պարտության է մատնում աղ կոյունների բանակին եւ հիմնադրվում է տերությունը, որի մեջ մտնում են Պարսկաստանը, Միջագետքը, Ատրպատականը, Վրաստանն ու Հայաստանը։ Ինչպես կոչվեց այդ տերությունը։ Սեֆյան պետություն։ Ճիշտ է։ Այդ ճակատամարտն ավարտվում է թուրքերի պարտությամբ։
եւ կնքվում է հաշտության համաձայնագիր, ըստ որի վերահաստատվում է 1555 թվականի մայիսի 29-ին ընդունված սահմանագիծը։ Որ ճակատամարտի մասին է խոսքը։ Պատասխան կա։ 1604 թվականն էր դա Սոֆյան գյուղի ճակատամարտը, այն ինչ դուք մեկ անգամ սխալ ասացիք։ Երբ Շահ Աբասը կազմակերպում է հայ ժողովրդի բռնի տեղահանությունը, Գառնի գյուղի բնակիչներն, ինչպես պատմում է Արաքել Դավրիժեցին, հարձակվում են Ամիրգունա խանի ուղարկած զինվորների վրա, շատերի գլուխները ջարդում եւ հետ են շպրտում։ Որ թվականն էր դա։ 1409։ Ոչ, սխալ է պատասխանը, 1604 թվականն էր։ Եվ երրորդ պտույտը։ Սուլթան Սուլեյման առաջինը կարգադրում է քրիստոնյաների, հիմնականում հայերի, 2-ից 5 տարեկան արու երեխաներին հավաքագրել եւ զորանոցային պայմաններում վարժեցնել զինվորական գործին։ Ինչպես էին կոչվում այդ զորամասերը։ Յենիչերիների զորք։ Այո, ճիշտ է պատասխանը։ Ես կարծում եմ այլևս իմաստ չունի պայքարը շարունակել, հաղթում է կարմիր ավագը, 3 հարցին միանշանակ տվել է պատասխան եւ խնդրեմ դուք գրավեք ձեր տեղերը եւ ավագի նվերը։ Ինչպես հայտնի է, մենք մեր ավագներին որպես հրամանատարներ եւ փոքրիկ զորավարներ, սպարապետներ նվիրում ենք զենք, իհարկե հուշանվեր։ Պահիր, պահպանիր եւ եթե հարկը գա, պաշտպանիր հայրենիքդ։ Շնորհակալություն։ Շարունակում ենք խաղը եւ երրորդ փուլը։ Մենք ընտրում ենք 9 տառը։ Ռազմի պատմություն։ Շահ Աբասի կազմակերպած տեղահանությունից հետո Հայաստանում մնացած բնակչությունը ենթարկվեց նորանոր աղետների, որոնցից առավել ծանրը ջալալիների ասպատակություններն էին։ Ովքեր էին նրանք եւ ինչ ասպատակությունների մասին է խոսքը։ Հաստատ գիտես։ Որդ։ Խոսքը շատ ուշ իրոք։ Ովքեր էին ինչ ասպատակությունների խոսքը։ Հասան հաստատ։ Հարցին կպատասխանի Հարություն։ Հարություն։ Ջալալիները դրանք սովորական գյուղացիներ էին եւ նրանց ապստամբներ են եւ նրանց շարժումը սկսվել է 1606 թվականից 1609 թվականները։ Նրանց շարժումը ամենասկզբից սկսել է 1990-ական թվականներին եւ նրանք ավերում են եւ ավերածությունների են ենթարկում մի քանի վանքեր, այդ թվում նաեւ Օհանավանքը։ Ինչ ազգության էին նրանք պատկանում։ Նրանք թուրքեր էին։ Եվ թուրքերին եւ քուրդեր։ Լսենք ճիշտ պատասխանը։ Ջալալիների թուրք ապստամբ գյուղացիներից եւ բախտախնդիրներից կազմված ավազակային խմբերի շարժումն սկսվել էր 1590-ական թվականների վերջերից։ Նրանք զբաղվում էին ավարառությամբ եւ մարդկանց գերեվարելով, ամենուր մահ ու սարսափ էին տարածում։ Նրանց ահից բնակիչները տարվա բոլոր եղանակներին թաքնվում էին անտառներում, լեռնային անմատչելի վայրերում, այդ պատճառով էլ շուտով երկրում սով է սկսվում։ Պարոն Միրզոյան։ Պատասխանը հիմնականում ճիշտ էր, սակայն նրանք ճիշտ չասեցին թիվը, դրա համար ստանում են 9 միավոր։ 9 միավոր է վաստակում կարմիր թիմը եւ կապույտ թիմի հերթն է։ Մենք ընտրում ենք եջ տառը։ Եջ տառը խնդրեմ։ Հայոց լեզու։ Լսում ենք հարցը։ Բացատրեք տարհամոզել եւ նորընծա բառերի արտահայտած իմաստները եւ գործածեք նախադասությունների մեջ։ Համոզմունքը փոխել, այսինքն նոր արքային իսկ այն տաղար համոզել նախադասություն եղորը տարհամոզել մի հատ ասա։ Պատրաստ եք։
Հարցին կպատասխանի Աշխենը։ Աշխեն։ Տարհամոզել բառը շատ հաճախ սխալ են գործածում նախադասությունների մեջ։ Պատճառն այն է, որ տարհամոզել եւ վերահամոզել բառերն են շփոթում։ Տարհամոզել նշանակում է համոզմունքը փոխել, իսկ վերահամոզել նշանակում է վերստիգ, նորից համոզել։ Տարհամոզել բառով նախադասություն քույրը փորձում էր իր եղբորը տարհամոզել, որպեսզի նա չգնա այդ պատերազմին, իսկ նորընծա բառը նշանակում է նոր ընծայված նոր ընծայվածը նշանակում եւ շատ հաճախ նորընծա եւ նորելուկ բառերն են շփոթում։ Նորելուկ նշանակում է նորելուկը օգտագործվում է ավելի շուտ որպես հեգնական իմաստով։ Նորընծա ողջունենք նորընծա արքային նախադասություն։ Իսկ հիմա լսենք ճիշտ պատասխանը։ Տարհամոզել նշանակում է մեկին իր համոզմունքից հետ կանգնեցնել։ Օրինակ, այդ համար մարդուն տարհամոզել չկարողացանք։ Նորընծա բառը բազմիմաստ է, նոր ձեռնադրված, ասպարեզ նոր ելած, որևէ գործի կամ գաղափարի նոր նվիրված եւ այլն։ Օրինակ, նորընծա գործիչն անմիջապես հռչակվեց իր քննադատական հոդվածներով։ Աշխենը կարողացավ համեմատել վերահամոզելը եւ տարհամոզելը, այնուհետև նորելուկը եւ նորընծան, չնայած բեռը թողեց նորելուկի վրա, նորընծան մնաց այսպես թեթև վիճակում, եւ տարհամոզելի իմաստի մեջ պատճառականության պահ կա, համոզմունքից հետ կանգնեցնել, իսկ երբ դուք ասում եք համոզմունքը փոխել, այստեղ այդ իմաստը բացակայում է, նախադասությունները ճիշտ էին եւ պատասխանը գնահատում եմ 9 միավոր։ 9 միավոր է վաստակում կապույտ թիմը։ Եվ ծիրանագույն ընտրեք։ Մենք ընտրում ենք նուտարը։ Նուտարը խնդրեմ։ Թեման գրականություն։ Չեն սիրում գրականությունը։ Միջնադարյան այդ բանաստեղծը, որը նաև կաթողիկոս է եղել, իր տաղերում ներկայացրել է թուրք-օսմանյան պատերազմների շրջանը, դժգոհելով իր եւ հայ ազգի թափառական վիճակից։ Դիմելով իր ուսուցչին Գրիգոր Ռաբունուն, նա գրել է. «Որպես ջուր գնամ ես, իտեղ դադար չառնեմ ես, Ղարիբ կենոք շրջիմ ես, կյանքս հարամ թե գիտես»։ Ում մասին է խոսքը։ Սպառվի ժամանակը։ Կպատասխանի Սոֆյան։ Սոֆիա։ Այս բանաստեղծը 16-րդ դարի բանաստեղծ Գրիգորի Սախթամարցին է։ Նա եղել է Արտաշի վանքի վանահեր Գրիգոր Ռաբունու աշակերտը։ Ռաբունու հետ են կապված բանաստեղծի պատանեկական եւ երիտասարդական խոհերն ու հույզերը։ Նա եղել է Ախթամարի դպրոցի ներկայացուցիչներից։ Նրա կյանքին կերակիցն է եղել այդ Ախթամարի նկարչական դպրոցի ներկայացուցիչներից Հոսեփ Արտիշեցին եւ Հոսեփ Արտիշեցին նրա գրչակիցը, որը տեղ այդ պատմության Ալեքսանդրի պատմության օրինակներում տեղ է թողել հետագա նկարազարդումների համար եւ ցուցումներ է տվել նրան։ Նրա ստեղծագործությունները անդրադարձություններ են ժամանակի հայկական կյանքին, նրանց մտորումներին ու տենչանքներին։ Դրանք ներկայացնում են թուրք-օսմանյան պատերազմները, որոնք ավերակների վերածեցին Հայաստանը։ Անընդմեջ պատերազմները ստիպել են նրան տեղից տեղ անցնել, ապաստանելով Արջեր, Մեծով, Վարակ, Ուռնկար վանքերում եւ այլուր։ Նա 1512 թվականի երիտասարդ կաթողիկոս էր, 1514-ից 1524 թվականներին գրել է իր տաղերի զգալի մասը։ Նրա կաթողիկոս լինելու վերաբերյալ վերջին տվյալը 1544 թվականից է։ Հետևաբար կարելի է ասել, որ նա 16-րդ դարում գործող 3 Գրիգորի Սախթամարցի կաթողիկոսներից ժամանակագրական առումով առաջինն էր։ Նա երկերկոցի հարացության մեջ ներդրել է սեփական արյան ջերմությունն ու կյանքի ծարավը, որը կազմում է նրա բանաստեղծական ինքնատիպությունը։ Ես կարծում եմ ժամանակը սպառվեց։ Լսենք ճիշտ պատասխանը։
Խոսքը Գրիգորիս աղթամարցու մասին է։ Ուրեմն Սոֆյան գնահատականի տեղ չթողեց, անկեղծ ասեմ։ Նրա պատասխանը փայլուն էր, նաև մաքուր հայերենով, եւ ես կարծում եմ այսօրվա պատասխանների մեջ գոնե մինչև հիմա իսկապես լավ պատասխան էր եւ ես շատ հանգիստ խղճով որոնում գտնում եմ հայ ասպետը եւ Հայ ասպետ 11 միավոր է վաստակում Սոֆյան, հասնում ենք հաջորդ խաղին։ Մենք ընտրում ենք Փյուր տարը։ Փյուր տարը, խնդրում։ Թեման, ժողովրդական բանավեճություն։ Ինչի մասին է հանելուկը եւ ինչ ավանդազրույց գիտեք դրա վերաբերյալ։ Լուն թռավ կարպետին, ձեն տվավ վարպետին, ինքը գնաց Հնդստան, ձենը գնաց Գյուրջիստան։ Նինան։ Ժամանակը սպասվեց, պատասխանը խնդրեմ։ Հարցին կպատասխանի Նինա։ Նինա։ Մեր կարծիքով խոսքը հրացանի մասին է։ Իսկ ավանդազրույց հրացանի մասին։ Ճիշտ ասած մտաբերել չեմ կարող։ Լսենք ճիշտ պատասխանը։ Խոսքը հրացանի կամ թնդանոթի մասին է։ Հրացանի հետ է կապված հետևյալ ավանդազրույցը։ Թուրքերը գալիս են Բարանա գյուղի հանդը տավար հափշտակելու եւ հանդիպում են միայնակ տավարացին։ Նրանք ծաղրում են հովվին, ստիպում նրան հայկական պար պարել։ Հովիվը պարելով հասնում է այնտեղ, ուր պահել էր հրացանը, մտնում է թփի տակ եւ կրակ արձակում ավազակների վրա։ Թուրքերը փախչում են, իսկ այդ վայրը դրանից հետո կոչվում է Հրացանա ձոր։ Ցավում եմ, որ ավանդությունը չհիշեցին, բայց հանելուկը ճիշտ լուծեցին 5։ 5 միավոր է վաստակում կարմիր թիմը եւ անցնում ենք կապույտ թիմին։ Պրոշյան։ Մենք ընտրում ենք Զատառը։ Զատառը խնդրեմ։ Այսյան հերոսամարտեր։ Բաշապարանի հաղթանակով հայկական կողմն ինչ հաջողություններ է արձանագրում եւ թուրքերի որ ծրագիրն է ձախողվում։ Դրաստամատը այնտեղից, որ հայերը Սարտարապատում ավելի ոգևորվեցին եւ Սարտարապատի հաղթանակից հետո Երևանը լիովին կարողացավ պաշտպանվել։ Թուրքական ինչ էր, գերի թուրքերի արևելյան Հայաստանը գրավելուց հետո։ Հա, Պատրաստ եք։ Պատասխանի Դավիթը։ Ես լսեցի արդեն պատասխանը։ Դավիթ, կրկնիր պատասխանը։ Բաշապարանի ճակատամարտը ղեկավարում էր Դրաստամարտ Կանայրյանը նույն ինքը դրոն այդ հաղթանակը մեզ տվեց այն, որ Երևանը լիովին պաշտպանվեց Բաշապարանի կողմից հարձակումով, նաև այդ հաղթանակը ոգեշնչեց Սարտարապատի կռվողներին եւ նրանք դրա շնորհիվ էլ մայիսի 28-ին կարողացան հաղթանակ տանել։ Նաև Բաշապարանի հաղթանակից հետո ձախողվեց երիտուրքերի արևմտյան Հայաստանը գրավելու ծրագիրը։ Լսենք ճիշտ պատասխանը։ Մայիսի 25-ին Դրաստամատ Կանայանը դրոն հակահարձակման անցնելով թուրքերին հետ է շպրտում Բաշապարանից։ Մայիսի 29-ին ջախջախված թուրքերը փախչում են Համամլուից, այժմ Սպիտակ, թողնելով 200 սպանված եւ մեծ քանակությամբ ռազմավար։ Թուրքական 9-րդ դիվիզիայի կողմից Երևանն ակցանի մեջ առնելու ծրագիրը վերջնականապես ձախողվում է։ Պատասխանը ճիշտ էր եւ գնահատվում է 10 միավոր։ Տիրանագույն։ Մենք ընտրում ենք Շատառը։ Շատառը խնդրեմ։
պատմություն։ 18-րդ դարի 40-ական թվականներին Նախիջևանի մի քանի գյուղեր ապստամբում են Պարսիկ Մահմուդ Ղուլի խանի դեմ, որն ստիպված է լինում հեռանալ Նախիջևանից եւ նրան փոխարինում է մեկ ուրիշը։ 1750 թվականին ամրանալով Շահկերտ գյուղում գյուղացիները նորից են ապստամբում։ Այդ ընդվզումն ինչ ընթացք եւ ավարտ է ունենում։ Հավաքագրվեցին 500 ռազմիկներ, Խանդամիրյանի հիշումը, հետո գալիս Շահկերտում են, հետո ուզում են բանանել, Պատասխանը խնդրեմ։ Հասին կպատասխանի աղավնին։ Աղավնի։ Դրանք սկսում են 1725 թվականից, սկզբում այդ պատերազմները մղվում էին Էջմիածնի դեմ, կաթողիկոսության դեմ, քանի որ նա Շիրակից եկող Քասար գետակի վտակը թեքել էր դեպի Էջմիածնին հենց վանքը եւ ժողովուրդը դրա համար սկսում է դիմել ապստամբության եւ որոշ ժամանակ անց ապստամբություն է բարձրանում Նախիջևանում, այստեղ բնակչությունը կենտրոնանում է աստապատում եւ դիմում է մեծ ապստամբության, ցանկային չեն կարողանում ճնշել ապստամբությունը եւ գալիս է այստեղ Հեյդար Ղուլի խանը, նրան են միանում մի քանի ջոկատներ, նրանք փորձում են միանգամից ապստամբությանը վերջ տալ եւ այդ ժամանակ էլ բնակչությունը սկսում է կենտրոնանալ Շահկերտում եւ այդ ժամանակ էլ նրանք չեն կարողանում հասնել հաջողության եւ ստիպված դիմում են հաշտության եւ նրանք եւ հայկական պատվիրակությունը այդ ժամանակ գլխավորում էր Խանդամիրյանը, նրանք սկզբում չեն ցանկանում գնալ հաշտությունների, սակայն որոշ ժամանակ անց տեսնելով ներքին պարակտումները գնում են հաշտության, դրանից անմիջապես հետո մահանում են։ Դու արդեն մի քանի ապստամբություն հետ պատմեցիր։ Լսենք ճիշտ պատասխանը։ Ապստամբությունը գլխավորող Հովանես Խանդամիրյանը զինում է 500 քաջակորով գյուղացու, որոնց համար պղնձագործ վարպետները նույնիսկ թնդանոթներ են պատրաստում։ Հեյդար Ղուլի խանին աջակցելու համար եկած 3 խաներն էլ չեն կարողանում օգնել։ Ապստամբները ծանր հարվածներ են հասցնում նրանց։ Պարսիկները դադարեցնում են ռազմական գործողությունները եւ դիմում բանակցությունների։ Պատասխանը ճիշտ էր։ Չնայած որոշակի թերություններ կային, բայց պատասխանը հստակ էր եւ նույնիսկ շատ դժվար էր, այո, շատ ավելին, ուստի գնահատվում է 10-ը։ Եվ վերջին երաժշտական հացը։ Կարմիր թիմի հերթն է։ Երկի վերջով։ Մենք ընտրում ենք Գիմտարը։ Գիմտարը խնդրեմ։ Ռետարը չեն սիրում ինչ-որ։ Լսում ենք Մեղեդին։ Խնկիծառ պարերքը Կոմիտասի գրարած եւ բազմաձայնած երգերից է, այն բազմաձայնվել է նաեւ երգչախմբի համար, սովորաբար Ալագյազ եւ Խնկիծառ պարերքները կատարվում են հաջորդաբար։ Այս երգը նույնպես կատարվել է Փարիզյան համերգին 1906 թվականին։ Կատարենք։ Երգեք։ Մեր դրանը խնկիծառ գյուլում ջան, ձեր դրանը խնկիծառ գյուլում ջան, խնկենին ավերել պար գյուլում ջան, իմ խորոտիկ պստիկ յար գյուլում ջան, ձեր դրանը խնկիծառ գյուլում ջան, նաշուն կտոր վրեն թար գյուլում ջան, էրթար ու գար շորոր տար գյուլում ջան, սիրու յարի նորոր տար գյուլում ջան, էրթար ու գար շորոր տար գյուլում ջան, սիրու յարի նորոր տար գյուլում Պատասխանը լիարժեք էր, երգը ճիշտ իմացաք եւ պատրաստ էի ձեզ շնորհել հայասպետ, ցավոք սրտի երգը մի քիչ սխալ երգեցիք, անճիշտ էր կատարումը, այդ իսկ պատճառով ընդամենը 10 միավոր է։ 10 միավոր է վաստակում Կարմիր թիմը եւ ավարտվեց մեր խաղը։
Խնդրեմ պարոն Գինոսյան հայտարարեք քանակը միավորների։ Կարմիր թիմ 42 միավոր, կապույտ թիմ 51 միավոր, ծիրանագույն թիմ 54 միավոր։ Եվ Արարատ 54 միավոր։ Բայց խաղը դեռ ավարտված չէ եւ մենք ունենք հարց։ Այսօր ձեզ իր հարցը կուղի կրթության նախարար Արմեն Աշոտյանը, ով առաջինը կբարձրացնի դրոշը, այն թիմն էլ կստանա պատասխանելու իրավունք։ Խնդրեմ։ Հարգելի աշակերտներ, թույլ տվեք ողջունել ձեզ Հայասպետ նախագծում, մաղթել հաջող մրցություն եւ հաղթանակ եւ ուզում եմ անցնել բուն հարցին։ Արցախ բառին զուգահեռ պատմական Արցախի տարածքը կոչվում է նաեւ Ղարաբաղ, Ղարաբաղ եզրը կա նաեւ Արցախի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտոնական անվանման մեջ, իսկ հարցս հետեւյալն է. որ լեզվով է առաջին անգամ մեզ հայտնի աղբյուրներում Արցախի պատմական տարածքը կոչվել Ղարաբաղ։ Ուզում եմ նաև հուշել, դա մեր հարևաններից մեկի լեզուն է։ Կապույտ գույնը։ Ղարաբաղ բառը ստուգաբանվում է այսպես. Ղարա նշանակում է սև, իսկ բաղ նշանակում է այգի։ Մեր ենթադրելով դա թուրքերեն է։ Ծիրանագույն։ Ղարաբաղ տեղանը սկզբնական ստացել են Պարսկաստանից, թուրքալեզու ժողովուրդների կողմից փոխվել դարձել է Ղարաբաղ եւ հետո ցարական Ռուսաստանի կազմի մեջ մտնելուց Ղարաբաղը ստացել է նաեւ Նագորնի ռուսերեն ածականը եւ հիմա հայերեն կոչվում է ասում ենք Լեռնային Ղարաբաղ, ռուսերեն Նագորնի Ղարաբաղ, իսկ ադրբեջաներեն Դեկլիկ Ղարաբաղ։ Խնդրեմ գնահատեք։ Ուրեմն հարցը հետևյալն է. առաջին անգամ Արցախը որպես պայմանական տարածք Ղարաբաղ անվամբ որտեղ է հիշատակվել, ոչ թե որ լեզվով է։ Առաջին անգամ Արցախը որպես Ղարաբաղ հիշատակվել է վրացական սկզբաղբյուրներում 14-րդ դարում։ Այսինքն հարցին ոչ մի պատասխան։ Այո, չտվեց ճիշտ պատասխան։ Եվ այսպես նվերը մնում է Հայասպետի ֆոնդում ուրիշ թիմերի համար։ Իսկ հիմա համեցեք բեմ։ Ավարտվեց այս խաղը նույնպես։ Առջևում ծիրանագույն թիմն է, Արարատի համար 2 դպրոց է, ես շնորհավորում եմ բոլորիդ խաղին մասնակցելու համար։ Ճանաչիր հայրենիքդ։ Սա մենք նվեր ենք ստացել Գիտությունների ակադեմիայի կողմից եւ շնորհավորում եմ դրանք ձեզ համար։ Շնորհավորում եմ։ Այո, հաղթող թիմն է վաստակում նվերները։ Ես կարծում եմ մեր մասնակից յուրաքանչյուր թիմի մեծ ցանկությունը, չասեմ երազանքը, բրոնզե մեդալները մաղթում եմ, որ նրանք նաև դառնան արծաթե եւ ոսկե։ Շնորհավորում եմ։ Կրկին շնորհավորում եմ եւ սա նույն գրքերը նաև ձեզ։ Եվ իհարկե Հայասպետի գավաթը։ Խնդրեմ, ստացեք։ Ինչպես նաև ես հիմա մեծ սիրով բեմ եմ հրավիրում նաև հաղթող թիմի ուսուցչին կամ ուսուցչուհուն։ Խնդրեմ, մենք նաև նվեր ենք պատրաստում ուսուցչուհու համար, որովհետև համոզված ենք, որ այս հաղթանակի մեջ իր մեծ, շատ մեծ մասն ունի նաև ուսուցչուհին եւ ամենակարևոր մրցանակը մեր խաղի, հայոց լեզվի մրցանակը։ Շատ գովեցինք պարոն Գալստյանը, հատկապես Սոֆիային, բայց մեզ թվում է, որ այդ մրցանակին պիտի արժանանա Երևանի թիմի ավագը։ Ինչու՞։ Ասեմ ինչու։
այդ ինչուի պատասխանն էլ տամ։ Այո, Սոֆյան շատ լավ խոսում է, բայց այս տղայի խոսքի մեջ վստահությունը եւ հանգիստ, հանդարտ ու ճիշտ խոսքը վստահություն էր ներշնչում եւ մենք կարծում ենք, որ մրցանակը պիտի անունդ ինչ է։ Էդուարդ։ Շնորհավորում ենք։ Գտակարան։ Նոր գտակարանը։ Շնորհավորում եմ։ Եվ շնորհակալություն հայտնում քո այդքան լավ հայրենի համար։ Յուրաքանչյուր մասնակցություն խաղին ենթադրում է հաղթանակ, բայց կարծում եմ այս պարագայում մասնակցությունն էլ հաղթանակ է։ Մենք ի սրտե շնորհավորում ենք հաղթող թիմին, կարծում ենք, որ բոլորն էլ ինչ որ չափով արժանի էին որոշակի հաղթանակի, եւ մենք մեր կողմից մասնակից թիմերին պատրաստել ենք ամսագիր հայ ժողովուրդը հայրենական մեծ պատերազմում, նվիրում ենք սիրով եւ կարծում ենք ընթերցելով դուք կլծվեք հայրենասիրությամբ ու կհասկանաք, որ հայրենասիրությունը միայն մարտի դաշտում չէ, այլև գիտելիքների դաշտում էլ կարելի է հասնել մեծ հաղթանակների։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն։ Այսքանը ավելացնեմ նաև, որ հաղթող թիմը վաստակում է 3 օրյա արշավ մշակույթի նախարարի հովանավորությամբ։